Որպեսզի պատկերացրեք իրավիճակը։ Ես հիմա այս Ֆրանսիայի հրապարակում Բաղրամյանից գնում եմ դեպի Սայաթ-Նովա։ Սայաթ-Նովան բաց բաց է, բայց Մաշտոց մտնող ավտոները խաչմերուկ են մտել, Մաշտոցով անցնող ավտոները խաչմերուկ են մտել առանց համոզվելու, որ ազատելու են այն, մնացել են խաչմերուկի մեջտեղը եւ փակել եմ ճանապարհը։ Ու հենց դրա համար է, որ երթևեկության կանոնները արգելում են խաչմերուկ մտնելը, եթե խաչմերուկը չես կարողանալու ազատես։ Որպեսզի խաչմերուկի մեջ լռվածները չխանգարեն այն մարդկանց, ովքեր որ խաչմերուկը ազատելու են առավել ազատ ուղղությամբ, հա, ուղղահայաց հոսքերին չխանգարեն։ Ու հենց դրա համար մենք առաջարկել ենք ՆԳՆ-ին, որպեսզի երթևեկության այդ կանոնը սկսեն արդեն պարտադրել, անգլերեն ասած enforce անել, ու ես հույսով եմ, որ առաջիկա ամիսներին դա կսկսվի արվել։ Սա էական տարբերություն կմտցնի Երևանի խցանումների ծավալի եւ որակի մեջ։